կնայեք, ինչի չեք թողնում լրագրողը առաջ անցնի, որտեղ վերջիկական կա, այստեղ կա դեր վերջիկական, որտեղ օկեր կա կայնած են արդեն։ Ես ուզում եմ լուսաբանել։ Ինչ այդ թե կայնած եք լուսաբանել։ Հիմա կարևոր պահը, ուզում եմ լուսաբանել։ Այդտեղից լուսաբանել։ Չի երևում ոչ։ Ինձ էլ ոչ մի բան չի երևում նորմալ։ Ոտ լսենք էլի, ինչ կլնի, մի ռոպե թողեք լսենք։ Դուրս չեմ գալ։ Դուրս չեք գալիս։ Արեք նստեք, ստե մնացեք, ստեսը դալիճը փակում ենք, կմնաք ստեսը։